Հիմա աշխատեք շատ չծանրաբեռնեք ձեր ուղը, պետք է քնեք, որ վերականգնվեք։ Դուք այստեղ ապահովության մեջ եք։ Բժիշկ, կինը ստվես որտեղ են, Ալլան իրեն ինչպես հսկնում։ Միանանք ստացեք, Մովսես, ամեն ինչ կարգին է։ Բայց որտեղ են։ Ամեն ինչ կարգին է, միանանք ստացեք, ես հեսա կմոտենամ։ Ալո։ Նորից ես եմ, Բժիշկ, այստեղ Մովսեսի կինն է եկել, ուզում է տեսնել նրան, հասկանալի է։ Ասա քույրն էլ է ինձ ուզում տեսնի, ասա։ Հասկանում եմ, Բժիշկ, բայց դուք էլ մեզ հասկացեք։ Ալո, բարև ձեզ։ Այո, ես Մովսեսի կինն եմ, հենց հիմա կանգնած եմ բաժանմունքի դռան մոտ։ Հասկանում եմ, Բժիշկ, բայց դուք էլ հասկացեք, եթե նույնիսկ չթողնեք, ես միևնույնն եմ մտնելու եմ։ Ինչպես։ Լավ, հասկացա, սպասում եմ։ Ինչ ասաց Ալլա ջան։ Հիմա բուժքույրը կգա ինձ ներս կուղեկցի։ Բայց Արուս ջան, դու ինձ տեղ սպասի, լավ։ Բայց Մովսեսին չտեսնեմ, Ալլա։ Արուս ջան, միած զրսկել տեսար վատացի։ Հա։ Իսկ ինքը ընդեղ պարկած ու երևի սիստեմային միացրի։ Վայ, Ալլա ջան, երևի վատացա։ Վայ, դու ինձ տեղ սպասի, լավ։ Արուս ջան, մեկ ամեն դեպքում մի օգուտ ավել չի կարի ներս մտնել։ Այո, ես եմ։ Վայ Մովսես ջան, վայ Ալլա ջան։ Այ տղա, այդ Ալլան ինչի քո հետ ուրիշ տոնով խոսեց, հա՞։ Դե, պատճառ ունի։ Պատճառ։ Կալելի։ Ջան, ես ինչ ես պատասխանում, որ… Ռաֆո, ինչ ունես ասելու, թե բան ունես ասելու, արագ ասելու սնում։ Ա, բան ունեմ ասելու, մենակ հեռախոսը չդնես։ Սար, զանգել եմ քեզանից ներողություն խնդրեմ։ Ահա, ներողություն խնդրեմ։ Սար ջան, ավետա… Ավետա ես չէի ուզում, որ են… Ներկա լինեիր։ Ես այդ մասին չեմ ուզում խոսել։ Ընդհանրապես չեմ ուզում լսել այդ մասին։ Լավ, որ չես ուզում,
Այդ մասին չեմ խոսա, բայց քեզ բան ունեմ ասելու, Սառ։ Արի հանդիպենք։ Այդ բացառվում է ուղղակի։ Մենք չենք կարող հանդիպել, չեմ ուզում ես։ Սառ, ախր ինչի ես քեզ այդպես սպահում։ Ախր ես գիտեմ, որ դու այդ մարդը չես, դու բարի ես։ Տաս րոպեով խոսք եմ տալիս, ընդհանրապես ուզում եմ քեզ տեսնել։ Չգիտեմ, Ռաֆո, մենք ինչ կարող ենք ընդհանրապես իրար հետ խոսել։ Մենք բան չունենք խոսելու իրար հետ։ Սառ, իսկականից խոսք եմ տալիս, տաս րոպեով։ Սառ, ես կգամ ձեր տան մոտ, կզանգեմ դու իչի։ Սառ, վերջին անգամ ես բան խնդրում, կհասնեմ ձեր տան մոտ, կզանգեմ դուրս արի։ Լավ։ Բաղոնց, ես իմ ուզածին հասնելու եմ։ Ես ախպեր, որ մի քիչ սպասեցի, գործեր կային։ Գարիկ, հաջան, քեզ չի թվում, որ հիմա ավելի կարևոր գործեր կա։ Միքայել ջան, ես ինչ ես ասում, իհարկե ախպեր, ես իհարկե քեզ թող չթվա, ախպեր, որ ես այս գործին այդքան կարևորություն չեմ տա, ես ինչ ես ասում։ Դե գիտես էլի, ընտանեկան գործեր բան սխառն է մի քիչ։ Լավ, հասկացա։ Հացի մարի գործից խոսանք։ Ասա, ախպեր ջան, լսում եմ։ Գարիկ, հաջան, ես եմ քեզ լսում, ասա։ Լավ, իմ այսպես։ Գարիկ, ես գիտեմ, որ գումարը, որ հատկացված էր գործարքի համար, դրա մեծ մասը ծախսել եք ուղատարածներ գնելու համար։ Իհարկե, իհարկե ծախսել եմ։ Ուրեմն այսպես, հենց այդ հարցից եմ դառնում։ Բժիշկ Հիվանդիկինն է։ Լավ, պահոզնա։ Ես ձեզ մաղթելոց եմ ձեր ամուսնու մոտ, բայց պետք է զգուշացնեմ, որ նա դեռ շատ թույլ է զգում իրեն, և հուզմունքը նրան պարզապես հակացուցված է։ Ինչքան գիտեմ, դուք էլ դեռ լիովին չեք կազդուրվել, այնպես որ կանենք այնպես, որ երկուսի տեղ վնաս չհասցնենք, լավ։ Լավ, հասկանում եմ ամեն ինչ, գնանք։ Մովսես, Մովսես ձեզ մոտ եկել են։ Ովա։ Ձեր կինը։ Ես եմ, Մովսես։ Ահլա։ Չէ, ոչ մի դեպքում։ Ես ձեզ պետք է խնդրեմ, որ նա ոչ մի շարժում չկատարի։ Լավ, բժիշկ։ Լավ, ես թողնեմ ձեզ այն մի քանի րոպեով ոչանվել։ Աստված իմ, Մովսես, ոչ ինձ վախեցրիր, ցավում եմ, խնդրում եմ, մի շարժվի, գոնե հիմա լսի ինչ եմ ասում։
Ամեն ինչ կարգին է ես այստեղը։ Դու ոնց ես, ոնց ես կնգես։ Լավ եմ, Մովսես, ես ու Արուսը պալատից փախել ենք, Ժեշկուին որ գա տեսնի այնտեղ չենք։ Արուսն էլ աստեղ։ Դուրս է կանգնած։ Իսկ Արամը։ Արամը գյուղա գնացել, ուր որ է գնա։ Մովսես, ինչ էր ավ։